Քննարկում ենք հարց համար 35-ը արտաքին հետախուզական գործունեության եւ արտաքին հետախուզական ծառայության մասին օրենքի եւ հարակից օրենքների նախագծերին հավանություն տալու եւ անհետաձգելի համարելու մասին հարցը զեկուցող արտահայտության նախարարի տեղակալ Գրիգոր Մինասյան, համեցեք պարոն Մինասյան։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ի կատարումը վարչապետի հանձնարարականի եւ ի ապահովումը Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների գործունեության միջոցառումների ծրագրի ցեզ ներկայացնում արտաքին հետախուզական գործունեության եւ արտաքին հետախուզության ծառայության մասին օրենքի եւ հարակից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Ներկայացված փաթեթը առաջարկում է ստեղծել նոր արտաքին հետախուզության ծառայություն որպես վարչապետի ենթակա պետական կառավարման մարմին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ թե պաշտպանության նախարարությունում, թե ազգային անվտանգության ծառայությունում գոյություն ունեն համանման գործառույթներ իրականացնող ստորաբաժանումներ, որոնցում ծառայություն հանդիսանում է զինվորական ծառայություն, առկա է քաղաքական որոշում ստեղծել պետական ծառայության նոր տեսակ, որը չի հանդիսանա զինվորական ծառայություն։ Դրանով հնարավորություն կընձեռվի նորաստեղծ մարմինը համալրել նաև այլ գերատեսչություններում աշխատող հանրային ծառայողներով, ովքեր իրենց փորձով, գիտելիքներով եւ արհեստավարժությամբ կնպաստեն արտաքին հետախուզության ծառայության կայացմանը։ Արտաքին հետախուզության ծառայության ստեղծումը ոչ միայն կնպաստի ազգային անվտանգության ծառայության գործառութային արդյունավետության բարձրացմանը, հնարավորություն ընձեռելով կենտրոնանալ հակահետախուզության եւ ահաբեկչության դեմ պայքարի ուղղություններով, այլև հնարավորություն կընձեռի ավելի ճկուն եւ համաժեք արձագանքել հարաճում փոփոխվող աշխարհի եւ տարածաշրջանի մարտահրավերներին։ Նախագծային ուղիներով սահմանվում են ծառայության լիազորությունները, կառուցած կառուցվածքը, կազմավորման գործունեության ծառայողների ծառայության անցնելու, պաշտոնից ազատելու, ծառայությունը կրելու կարգն ու պայմանները, պաշտոնների եւ կոչումների դասակարգումը, ծառայողների իրավունքները, պարտականությունները եւ պատասխանատվությունը, իրավական եւ սոցիալական երաշխիքները եւ ծառայության հետ կապված այլ հարաբերությունները։ Միաժամանակ հարկեր նշել, որ նախագծի անցումային ուղիներում նախատեսում է կարգավորում այն մասին, որ արտաքին հետախուզության ծառայության ստեղծման ու կայացման ուղղված օրենսդրական փաթեթի ընդունումից 3 տարի անց արտաքին հետախուզական գործունեություն իրականացնող մյուս մարմինները եւ ստորաբաժանումները կդադարեն այդպիսի գործունեություն իրականացնել, այս գործառույթը ամբողջովին փոխանցելով նոր ծառայությանը։ Առաջարկում եմ հավանություն տալ ներկայացված օրինագծերին եւ համարել անհետաձգելի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ըստ էության աշխարհը փոխվում է դինամիկ ձևով եւ նաեւ արտաքին հետախուզական ձևերը եւ մեթոդները նույնպես շատ էական փոփոխություններ են ապրում եւ շատ կարեւոր է, որ մենք կարողանանք մեր կարողությունները տրանսֆորմացնել եւ զարգացնել ժամանակակից պայմանների պահանջներին համապատասխան։ Եվ այդ իմաստով կարծում եմ կարևոր արձանագրումներից մեկն այն է, որ մենք տեսնում ենք, որ աշխարհում հետախուզական մեթոդները եւ ձևերը եւ բանաձևերը զարգանում են այնպես, որ նրանք միշտ չէ, որ ուղիղ կապ ունեն զինվորական ծառայության հետ կամ զինվորական բնույթի ծառայության հետ, եւ մենք այս առումով որոշում ենք կայացրել եւ դա նշված նաեւ Հայաստանի միջև 2050 թվականի վերափոխման ռազմավարության մեջ ստեղծել արտաքին հետախուզական ծառայություն որպես վարչապետին ենթակա մարմին։ Իհարկե սա այն թեմաներից է, որ շատ մանրամասնել չի սիրում, եւ բայց մյուս կողմից էլ բավարար չափով քննարկել ենք եւ օրենքի նախագիծն էլ շրջանառվել է իհարկե ազգային ժողովում հրապարակային քննարկման կենթարկվի։ Ես հույս ունեմ, որ մենք այսպիսով էականորեն կզարգացնենք մեր երկրի արտաքին հետախուզական կարողությունները։ Իհարկե դա արագ տեղի չի ունենա, ընդ որում շատ կարևոր է արձանագրել, որ մենք այս որոշումով այս պահին մեր ունեցած ստատուսը որևէ կերպ չենք խախտի։
Այսինքն մեր բոլոր հետախուզական ծառայությունները, որոնք այս պահին գործում են, իրենց կյանքում ոչինչ չի փոխվի, այնքան ժամանակ, մինչև մենք չհամոզվենք, որ ստեղծված արտաքին հետախուզական ծառայությունը կարող է կլանել այն գործառույթները, որոնք իրականացվում է ազգային անվտանգության ծառայության հետախուզության դեպարտամենտը եւ դեռ մի բան էլ ավելի նոր, այսինքն ի վիճակի է լիարժեք առանց որևէ վնաս հասցնելու մեր կարողություններին դա իրականացնել եւ պատշաճ մակարդակով։ Սա է ընդհանուր գաղափարը։ Խնդրեմ հարցեր դիտարկումներ այս թեմայով։ Չկան ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։